Շիրակի մարզի հանրապետական դպրոցներում տեղի ունեցած չարաշահումների վերաբերյալ կան հարուցված քրեական գործեր, մի քանիսն էլ արդեն հասել են դատարաններ։ Դատախազությունը վերջերս ուսումնասիրություն է անցկացրել մարզի 7 դպրոցներում։ Շիրակի մարզի դատախազի տեղակալ Արտյոմ Օվսյանի փոխանցմամբ 3-ու մարի երևույթ չարաշահման փաստով քրեական գործ հարուցելու հիմքեր են տեսել։ Նախապատրաստվել են նյութեր և դրանցից 4-ով կայացվել են քրեական գործի հարուցումը մերժելու մասին որոշումներ, քանի որ քրեական գործ հարուցելու հիմքեր չեն հայտնաբերվել, իսկ 3-ով կոնկրետ գրասար Մեծ Սարյար և Գյումրու թիվ 24 դպրոցի վերաբերյալ տեղեկություններով նախապատրաստած նյութերով հարուցվել են քրեական գործեր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 314 և 325 հոդվածների հատկանիշներով։ Գործերը ուղարկվել են նախաքննական մարմին, այս պահին կատարվում է նախաքննություն։ Ինչ չարաշահումների մասին է խոսքը։ 179 հոդվածը նախատեսում է յուրացման եղանակով հափշտակություն, 314 հոդվածը պաշտոնական կեղծիք, իսկ 325-ը փաստաթղթի կեղծիք։ Կոնկրետ տեղեկությունները, հիմքերը, որոնք ձեռք են բերվել տվյալ ուսումնական հաստատություններում այն անձինք, ովքեր հրամանագրված են եղել և համապատասխան աշխատանքներ չեն կատարել, աշխատանքի չեն հաճախել, ու այս հանգամանքներում նրանց անվամբ ելքագրվել է աշխատավարձի գումարներ։ Խոսքը վերաբերվում է տվյալ անձանց, ովքեր իրականում աշխատանքներ չեն կատարել, նրանց վերաբերյալ կեղծ փաստաթղթեր կազմելուն և նրանց անվամբ ելքագրված գումարները յուրացման եղանակով հափշտակելուն։ Ըստ դատախազության հաղորդագրության, օրինակ Գյումրու թիվ 24 դպրոցում 2014-ից 18 թվականներին տարբեր ժամանակահատվածներում որպես գործավար, հավաքարար, գրադարանավոր ու տնտեսվար գրանցվել են անձինք, որոնք փաստացի չեն կատարել իրենց աշխատանքային պարտականությունները։ Մեկ դեպքում էլ պարզվել է, որ անձին բակապայի հաստիկին կես դրույքով նշանակելուց մոտ 1 ամիս անց այդ ընթացքում աշխատանք չկատարելու պայմանում տրամադրվել է նախածննդյան և հետծննդյան արձակուրդ։ Աշխատաժամանակի տեղեկագրերի կեղծմամբ այդ անձանց անվամբ որպես աշխատավարձ կամ այլ վճարումներ հատկացվել է ընդհանուր շուրջ 3 միլիոն դրամ, որը վատման կամ յուրացման եղանակով հափշտակվել է։ Գյումրիի թիվ 24 դպրոցի տնօրեն Հակոբ Հակոբյանի շահերի պաշտպան Հայկ Հարությունյանը տարակուսած է, թե ինչու է հարուցվել քրեական գործ։ Ասում է, այդ մասին չեն ծանուցվել և իմացել են միայն համացանցում դատախազության տարածած տեղեկատվությունից հետո։ Պաշտպան մեղադրանքի էությունը և հիմքերը մեզ, քան որ նյութերի նախապատրաստման ընթացքից ելնելով վստահաբար կարող եմ ասել, որ բացառություն տալով և նյութեր տրամադրելով վստահաբար կարող եմ ասել, որ որևէ չարաշահման մասին խոսք լինել չէր կարող, որովհետև ըստ էության բոլոր հարցերի պատասխանը, որոնք հետաքրքիր էր իրավապահ մարմիններին, մեզ թվում էր իսպար վերացվել է։ Փաստաբանը վստահ է, որ նախաքննության ավարտին քրեական գործը կկարճվի։ Մեծ ծավալի փաստաթղթեր են արգրավվել դպրոցից, միգուցե 10-օրյա նյութերի նախապատրաստման ժամանակը չի բավականացել, որպեսզի ամբողջությամբ պարզվի, և դրա համար քրեական գործ են հարուցել, որպեսզի ավելի մանրամասն հնարավորություն ունենան զննելու, բայց վստահ եմ, որ կհերկվի, որովհետև չկա որևէ ապացույց կամ որևէ աշխատակից, որ աշխատած չլինի գումար ստանա կամ աշխատած լինի և գումար չստանա։ Դատախազի տեղակալն էլ հավելում է, որ քրեական գործ հարուցելու համար հիմքերը բավարար են եղել։ Հիմքերը առկա են եղել, որ հարուցվել է քրեական գործ։ Հիմքերը ստուգվելու են քրեական գործով կատարված նախաքննության ընթացքում։ Միանշանակ կձեռնարկվեն բազմածավալ քնչական և դատավարական գործողություններ, ինչպես նաև օպերատիվ հետախուզական միջոցառումներ կձեռնարկվեն, կշարունակվեն իրականացվել այդ գործողությունները, որի արդյունքում, եթե բավարար ապացույցների համակցում ձեռք բերվեց պաշտոնական կեղծիք և յուրացում կատարելու վերաբերյալ, համապատասխան անձանց վերաբերյալ կկայացվեն որոշումներ որպես մեղադրյալ ներգրավելու մասին և նրանց կառաջադրվեն մեղադրանքներ։ Դատախազությունը կշարունակի ուսումնասիրությունները հանրակրթական դպրոցներում նոր տեղեկատվության հարցմամբ դիմել են Շիրակի մարզպետին։ Փաստաբան Հայկ Հարությունյանի կարծիքով դատախազության այս օրինակ աշխատելավոճը խախտում է մարդկանց անմեղության կանխավարկածը։ Մասսայական անմեղության կանխավարկածը խախտում։
հրապարակումներում նշում է, որ այսինչ դպրոցում կատարվել է, այսինչ հապշտակությունն է, յուրացումը, առանց այդ անձին մեղադրանք առաջադրելու, առանց այդ մասի ցուցմունքներ վերցնելու, առանց բազմակողմանի քննություն կատարելու, արդեն իսկ հրապարակումներ են կատարվել, մենք բազմաթիվ անգամներ դիմել ենք տվյալախայությանը, որ խնդրում ենք գոնե հաստատված մեղադրանքների դեպքում նոր հրապարակումներ կատարեք։